Բարի երեկո, եթերում զինուժն է։ Բարի երեկո։ Եվ այսպես, անցնող շաբաթը ծայրահեղ լարված էր սահմանի մի շարք հատվածներում։ Սեպտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը ադրբեջանական ստորաբաժանումները բացահայտ հարձակում ձեռնարկեցին հայ-ադրբեջանական սահմանին, փորձելով ապահովել դիրքային առաջխաղացում։ Հակառակորդը Վարդենիսի, Սոտքի, Արտանիշի, Իշխանասարի, Գորիսի և Կապանի ուղություններով սկսեց կիրառել հրետանային միջոցներ, ականանետներ, անօթաչու թռչող սարքեր և խոշոր տրամաչափի հրաձգային զինատեսակներ, թիրախավորելով թե ռազմական և թե քաղաքացիական ենթակառուցվածքները։ Սահմանի որոշ հատվածներում ընթանում էին նաև դիրքային մարտեր։ Հակառակորդը առաջխաղացման փորձեր էր կատարում մասնավորապես ներքին հանդի, վերին շորժայի, Արտանիշի և Սոտքի ուղությամբ։ Հակառակորդը նախահարցակ գործողությունները իրականացրել նաև Ջերմուկի ուղությամբ, կիրառելով ինչպես հրթիռահրետանային միջոցներ, այնպես էլ հարվածային անօթաչու թռչող սարքեր։ Սա բացահայտ ռազմական ագրեսիա է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ, ուստի մեր զինված ուժերի ստորաբաժանումները ջանք չեն խնայել ապահովելու մեր ինքնիշխան տարածքի և պետական սահմանի անվտանգությունը և ամբողջ ծավալով կատարել են իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Այդուհանդերձ, մարտական գործողությունների հետևանքով հակառակորդի մի քանի խմբի հաջողվել է մխրճվել Հայաստանի տարածք։ Իրավիճակը այս պահին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Անդրադարձ ադրբեջանական ագրեսիային և ծայրահեղ լարված վերջին օրերի սահմանային իրադարձություններին հայ զինծառայողները ամբողջ ծավալով կատարել են իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Տարբեր աստիճանի վիրավորումներ ստացած զինծառայողները բուժօգնություն են ստանում զինվորական և քաղաքացիական բուժհաստատություններում, ռեպորտաժ հոսպիտալներից։ Եվ մեր օբյեկտիվում Քաջարի մարտիկներն են վերջին օրերի ծանր մարտերի հերոս զինվորներն ու սպաները։ Վերջին օրերի ծանր ու լարված սահմանային իրադարձություններին ականատես են եղել նաև մեր նկարահանող խմբերը։ Ռեպորտաժ Հանրապետության հարավարևելյան սահմանագոտուց։ Ճանապարհը տանում է դեպի հարավարևելյան սահմանագոտի, հակառակորդի վերջին օրերի նախահարցակ գործողությունների ամենաթեժ ուղություններից մեկը։ Կրակային դիրքում մեր հրետանավորներն են հերթական մարտական խնդրին նախապատրաստվելիս։ Նշանակեթ 106։ Ամենաինտենսիվ գործողությունները իմ կարծիքով եղել է STV վրա, որոշակի շահադիտական նպատակներից ելնելով հակառակորդի, բայց փառքաստո մեր զինված ուժերի կողմից հաջողվեց կանգնեցնել և մեծ կորուստներ պատճառել նրան։ Չնայած ծանր ու լարված օրերին, տղաներից յուրաքանչյուրն իր խնդիրը լավ է կատարել, հրամանատարն է վստահեցնում ու հավելում, հայ զինվորի մարտական ոգին մշտապես եղել և շարունակում է մնալ բարձր։ Առաջին իսկ րոպեից սկսել ենք աշխատել ու մեր բոլոր ուժերով և միջոցներով կանգնեցնել հակառակորդի առաջխաղացում են բնագոծերում, որտեղ որ նրանք ցանկացել են առաջ գալ կամ ինչ-որ խնդիրներ կատարել։ Անձնակազմի մարտունակությունը գտնում է շատ բարձր մակարդակի, յուրաքանչյուրը գիտեն իր մարտական խնդիրը, հստակ կատարում են, ընկճվածություն չկա, մարտական ոգին շատ բարձր է և ցանկացած խնդիր, որ դրվում է վերադասարան մանրատարության կողմից, անմիջապես իրականացվում է։ Հակառակորդը զրոյային խմբերի միջոցով իրականացնելով տեղային մարտեր ունեցել է որոշակի հաջողություններ և փորձել է զարգացնել հաջողությունը, սակայն հանդիպելով մեր զորամասերի համար պաշտպանությունում գտնող ստորաբաժաններին, կանգնեցվել է զբաղեցրած բանակցություն։ Ընդհանուր առմամբ ըստ հողվածությունների տղաները բոլոր մարտական դիրքերում իրականացել են իրենց առջև դրված խնդիրները, տեղական ինքնակառավարման մարմինների հետ համագործակցելով, ինչպես աշխարհազորոյինները և պայեստոզորի անձնակազմը պատրաստակամություն են հայտնել նշված ուղղություններում պահպանություն իրականացնելու նպատակով։ Հակառակորդի հրետակոծության թիրախում ծայրահեղ լարված վերջին օրերին ռազմական ու քաղաքացիական ենթակառուցվածքներն էին, ընդ որում թե հրետանային միջոցներով, թե հարվածային ԱԹՍ-ներով, ուստի պատրաստության բարձր աստիճանի էին բերված նաև հակաօդային պաշտպանության ուժերը։ Գտնվում ենք շուրջօրյա մարտական հերթապահության մեջ, մարտական մեքենաները գտնվում են մարտունակ վիճակում, հակառակորդի հանկարծակի հայտնված ԱԹՍ-ների կամ այլ օդային օբյեկտների դեմ անմիջապես տանում ենք ազդանշանները համապատասխան ու առաջնորդվում ենք տվյալ ազդանշաններով։
Սահմանի մի քանի ուղություններով ադրբեջանական ստորաբաժանումների գերխնդիրներից մեկն էլ դիրքային առաջխաղացում ունենալն էր։ Այդ փորձերից մեկն է պատկերված տեսանյութում, որտեղ հակառակորդը հատելով սահմանը մոտենում է հայկական դիրքերին, սակայն կրելով կորուստներ ստիպված է լինում վերադառնալ ելման բնագծեր։ Հովանես Պարաշյան, Ներսես Իվանյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուշ։ Մեր հայրենիքի սահմանները պաշտպանելիս հայ զինվորները, սպաներն ու եռամսյա վարժական հավաքի մասնակիցներն անզիջում պայքար են մղել, հնարավոր ամեն ջանք գործադրելով հակառակորդին ելման դիրքեր հետ շպրտելու համար։ Ցավոք, հերոսական այդ պայքարում հայրենիքի շատ նվիրյալներ չխնայեցին իրենց կյանքը։ Մարտական գործողությունների հետևանքով ունենք նաև մեծ թվով վիրավորներ։ Զինուժի նկարահանող խումբը այցելել է մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստացած և այս պահին տարբեր հոսպիտալներում ապաքինվող զինծառայողներին։ Նրանցից շատերն իրենց մարտական խնդիրը կատարել են նաև վիրավոր վիճակում, չեն երկնչել և այժմ ձգտում են օր առաջ ապաքինվել ու վերադառնալ առաջնագից՝ միասնական ուժերով լցվելու հայրենիքի պաշտպանության սուրբ առաքելությանը։ Դավիթ Դավթյանն է պատմում։ Հակառակորդի այս հարձակումներին դիմակայելիս վիրավորում ստացած զինծառայողներին դժվարությամբ, սակայն արագորեն դուրս են բերել մարտական գործողությունների շրջանից և հասցրել զինվորական մոտակա հոսպիտալ։ Փամփուշտային բեկորային վիրավորումներ ստացած տղաներին հոսպիտալն անմիջապես առաջին օգնություն է ցուցաբերել, հատկապես ծանր վնասվածքների դեպքում անմիջապես վիրահատել։ Ըստ կարգի ընդունվել են, համապատասխան բուժօգնություն ցուցաբերվել է, նաև կատարվել է բազմաթիվ վիրահատություններ, հիմնականում որովայնի խորոչի հետ կապված լապարատոմիա կատարվել։ Հոսպիտալի ամբողջ անձնակազմ այս ամբողջ ընթացքում մի քանի տասնյակ զինվորի, սպայի, պայմանագրայինի և եռամսյա վարժական հավաքի մասնակից մեր հայրենակիցների է բուժօգնություն ցուցաբերել։ Ինչով կապել են քոսկի այդ պայն, ասենք, չինք էլ կարում են, մենք այդ կրակի պատճառով իջնենք բլինդաժ կամ եկան, մեր չնայած թաշկինակով ենք հարս այդ պահել եմ, և կրակում ես արունը գալիս անորից թաշկինակով մաքրում։ Հոսպիտալում այս պահին մի քանի վիրավոր են բուժում ստանում, համեմատաբար թեթև վնասվածքներ ունեցողները։ Մյուսներին տեղափոխել են համայնքային խոշոր հիվանդանոցներ և կենտրոնական կլինիկական զինվորական բժշկական հաստատություն։ Մենք զարկունը կրակենք, ասենք ինակ որտեղ որ կուտակում է եղած, որ խոսի պիտի առաջնագից է գան, պիխոտ էլ ասենք ասեմ։ Ասել եմ ինչ հատվածի վրա կրակեք, մենք էլ հատվածի վրա ենք սկսել արդեն կրակել, որ այս պիխոտը առաջ չգա մեր տղերքի մոտ։ Ժամկետայինների այս հենակետում տագնապահ հայտարարվել է մարտական գործողությունների մասին իմանալուն պես, այնուհետև լսվել են կրակահերթերի ձայները, հաջորդել է հարձակումը։ Դեմից դեմից ասացին դրոնա փռում, տագնա շրջանաձև, հելանք տենց նայեցինք, տենց չդիտարկվող մասից էլի, արդեն ձայնը լսեցինք միանգամից։ Ժամկետային զինծառայող վիրավորը Հովանեսն է, ոտքի վնասվածք ունի, դժվարությամբ են հասցրել հոսպիտալ, ճանապարհներ երկար, տեղանքում կողմնորոշվելը բարդ։ Ըստ կարգի գործողությունները կատարվել են ու սկսել ենք հենց առաջին պահից վիրավորների ընդունումը։ Նոր ընդհանուր առմամբ վիրավորների եղել է տարբեր բնույթի վիրավորումներ և բեկորային և հարվածային ալիքի հետևանքներով են եղել տուժածներ։ Նույնպիսի օպերատիվությամբ և նվիրումով Հանրապետության հարավային հոսպիտալն է գործել շուրջարյա հերթապահությամբ և վիրավորների խմբերին հնարավոր առավելագույն բժշկություն ցույց տալով։ Այսպիսի փորձեր հայկական բանակի հոսպիտալային օղակը բազմից է ունեցել, արդեն գիտեն ինչպես գործել ամենաճգնաժամային պահերին։ Հոսպիտալում ցուցաբերվում է որակավորված բժշկական օգնություն, հոսպիտալում հիվանդանոցային հոսպիտալային մահվան դեպքեր չեն արձանագրվել։ Մարտական գործողությունները կարող են շարունակվել, կարող է հարաբերական կայունությունը պահպանվել, մինչդեռ հոսպիտալները դեռ երկար ժամանակ պետք է առանձնահատուկ ուշադրությամբ վերականգնեն հայրենիքը պաշտպանելիս վիրավորում ստացած մեր տղաներին։ Սա ևս հայկական բանակի առաքելությունն ու նվիրական պարտքն է։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը հեռախոսազրույցի միջոցով պաշտպանության նախարարը ներկայացրել է Ռուսաստանի իր պաշտոնակից Սերգեյ Շոյգուին։ Սուրեն Պապիկյանը հեռախոսազրույց է ունեցել նաև Միացյալ Նահանգների պաշտպանության քարտուղարի քաղաքականության հարցերով տեղակալ Քոլին Քահլի հետ, որը ընդգծել է հրադադարի պահպանման կարևորությունը և հայտնել է ԱՄՆ դիրքորոշումն առ այն, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը սակարկման առարկա չպետք է լինեն, և առկա բոլոր տարաձայնությունները պետք է լուծվեն բացառապես դիվանագիտական գործիքակազմով։
Ադրբեջանական լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը նաև Սուրեն Պապիկյանի և Հարավային Կովկասի ու Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի հանդիպման առանցքում էր։ Սուրեն Պապիկյանը նշել է, որ այս ագրեսիան նախապես ծրագրված ադրբեջանական սատրանք է և այդ առումով անհրաժեշտ են միջազգային հանրության, այդ թվում Եվրոպական Միության հասցեական գնահատականները։ Տոյվո Կլարը վերահաստատել է Եվրամիության հանձնառությունը նպաստելու կողմերի միջև բանակցային գործընթացի վերականգնմանը և համաձայնությունների ձեռքբերմանը։ Անցնող շաբաթ նախարարն ընդունել է նաև ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետ գեներալ գնդապետ Անատոլի Սիդորովին, որը գլխավորել է ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի որոշման համաձայն մոնիտորինգային առաքելություն իրականացնելու նպատակով Հայաստան ժամանած ՀԱՊԿ Միացյալ Շտաբի օպերատիվ խումբը։ Սուրեն Պապիկյանը հույս է հայտնել, որ խումբը արդյունավետ աշխատանք կիրականացնի և ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդին կներկայացնի մանրամասն և ճշգրիտ հաշվետվություն ստեղծված օպերատիվ իրադրության վերաբերյալ։ Այժմ ընդդեմ Հայաստանի ինքնիշխան տարածքի հանդեպ Ադրբեջանի ձեռնարկած ագրեսիային միջազգային արձագանքի մասին։ Սեպտեմբերի 14-ին պաշտոնական Երևանի դիմումի համաձայն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը հրատապնից է հրավիրել, որի ընթացքում 5 մշտական անդամներից 4-ը դատապարտել են Ադրբեջանի հանցավոր գործողությունները և պահանջել անհապաղ դադարեցնել մարտական գործողությունները։ Ադրբեջանի սանձարձակ գործողությունների կապակցության մտահոգություններ են հայտնել նաև առանձին երկրներ։ Հասցեական մեղադրանքներ են հնչել պաշտոնական Բաքվի հասցեին, Միացյալ Նահանգների մի շարք կոնգրեսականների և սենատորների կողմից։ Նաև Կիպրոսի Հանրապետությունն է դատապարտող հայտարարություններ տարածել։ Միջազգային արձագանքներն ամփոփել է Զարուհի Ռշտունին։ Հայաստանի դիմումի հիման վրա հրավիրված ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հրատապնիստում կառույցի գլխավոր քարտուղարի Եվրոպայի, Կենտրոնական Ասիայի և Ամերիկայի գծով տեղակալ Միրոսլավ Յենչան ողջունել է սեպտեմբերի 14-ին Հայաստանի և Ադրբեջանի զինված ուժերի շփման գծում հրադադար հաստատելու մասին համաձայնությունը և հույս հայտնել, որ զինադադարը կպահպանվի։ ՄԱԿ-ում Ռուսաստանի Դաշնության մշտական ներկայացուցիչ Վասիլի Նեբենզյան էլ հայտարարել է, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հիմքը եռակողմ համաձայնագրերն են, որոնք պետք է իրականացվեն։ Աշխարհաքաղաքական մրցակցությունը կարող է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցում միայն խանգարել, կարևորն այժմ կրակի դադարեցումն է, նշել է ռուսաստանցի դիվանագետը։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցում չկա ռազմական լուծում, կոչ են կանոն վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ։ Իր ելույթում հայտարարել է ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների ներկայացուցիչ Ռիչարդ Միլզը և պատրաստակամություն հայտնել խթանել երկխոսությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև ՀԿ-ի և գործընկերների հետ համակարգման միջոցով։ Ֆրանսիայի ներկայացուցիչն էլ կոչ արել Ադրբեջանին հետ քաշել իր զորքերը ելման դիրքեր, շեշտելով, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի։ Ֆրանսիան կշարունակի աջակցել տարածաշրջանում տևական խաղաղության հասնելու գործընթացին, ասել է Նիկոլա դե Ռիվիերեն։ Ավելի կոշտ է արտահայտվել հնդկաստանցի դիվանագետը, ագրեսոր կողմին կոչ են կանում անհապաղ դադարեցնել բախումները և զսպվածություն ցուցաբերել։ Այս գործողությունները լուրջ սպառնալիք են տարածաշրջանի խաղաղության և կայունության համար, հայտարարել է ՄԱԿ-ում հնդկաստանի ներկայացուցիչ Ռուչի Ռակամբոջը և հավելել, որ անվտանգության խորհուրդը չի կարող լռել ու թույլ տալ իրավիճակի վատ տարածում։ Նորվեգիայի ներկայացուցիչն էլ իր ելույթում շեշտել է, որ ռազմական ուժի կիրառումը հակասությունների լուծման համար անընդունելի է և ողջունել Միացյալ Նահանգների և Եվրամիության ջանքերը բանակցությունների առաջխաղացմանն աջակցելու ուղղությամբ։ Իրանի Իսլամական Հանրապետությունը չի հանդուրժի Հայաստանի և Ադրբեջանի ճանաչված սահմանների որևէ փոփոխություն, հայտարարել է Իրանի նախագահը։ Էբրահիմ Ռայիսի նշել է, որ տարածաշրջանում խաղաղության, կայունության և անվտանգության հաստատումը շատ կարևոր է Իրանի համար և հավելել, որ կողմերը պետք է լուծեն տարաձայնությունները երկխոսության միջոցով և խաղաղ ճանապարհով միջազգային իրավունքի հիման վրա։ Միացյալ Նահանգների Սենատի անդամ Քրիս Վան Հոլենը հայտարարել է, թե Վաշինգտոնը պետք է պատասխանատվության ենթարկի Բաքվին։ Ադրբեջանը, որը ընդունել է, որ ինքն է հարվածներ հասցրել, պետք է անհապաղ դադարեցնի այդ հարձակումները Հայաստանի վրա, իսկ Միացյալ Նահանգները պետք է պատասխանատվության ենթարկի Ադրբեջանին։ Այս հակամարտությունը չի կարող լուծվել բռնությամբ, գրել է սենատորը իր Թվիտերյան էջում։ Ամերիկացի կոնգրեսական NR Show-ն Թվիտերյան իր միկրոբլոգում գրել է, որ ադրբեջանական անօթաչու թռչող սարքերի մահացու հարվածները 2020 թվականի հաստատված հրադադարի աղաղակող խախտում են, վճռականորեն դատապարտում են Ադրբեջանի ագրեսիան և պետքարտուղարությանը կոչ անում օգտագործել բոլոր առկա դիվանագիտական գործիքները լարվածության հետագա աճը կանխելու համար, ներառյալ Ադրբեջանի Միացյալ Նահանգների ռազմական օգնության դադարեցումը, գրել է կոնգրեսականը։
Mihum Congresakanneri tvum Adrbejani agresia dataparttogh haytararutyamb handes e yekel naev nerkayatsutyunneri palati antam Tok Makrin Tok-e yev shshtel vor Hayastani vra Adrbejani vercheres katarats hartsakumë anntuneli e. Congresakan Adam Schiff-e Hayastani dem Adrbejani agresia dataparttogh banadzeve nerkayatsrel nerkayatsutyunneri palat. Adrbejani petke datharetsni hartsakumnere yev chahabeki anmegh hay khagakatsinerin, isk Miatsial Nahangnern u nra dashnakitsnere petke anverapahoren dataparten Adrbejani gortsogutyunnere. Կոնգրեսի հայկական հարցերով խմբի համանախագահները բանաձևի ուղերձ են հղել, որում նշվում է, որ խստորեն դատապարտում են ադրբեջանական ուժերի մահաբեր հարձակումները Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա։ Ադրբեջանական բռնության այս բացահայտ բռնկումը ցույց է տալիս, թե որքան լկտի է դառնում Ալիևի ռեժիմը, երբ նրա չպատճառաբանված ագրեսիային միջազգային հանրությունը խուլ լրությամբ և կեղծ երկիմաստություններով է պատասխանում, ինչը թույլ է տալիս Բաքվին շարունակել և ընդլայնել իր հարձակումները։ Կոչ ենք անում Բայդենի վարչակազմին և պետքարտուղարությանը միանշանակ դատապարտել Ադրբեջանի գործողությունները և անհապաղ դադարեցնել ցանկացած օգնություն Ալիևի ռեժիմին։ Մենք ամուր կանգնած ենք Հայաստանի ժողովրդի կողքին, աջակցելով նրանց տարածքային ամբողջականությանը և խաղաղության ու ազատության իրավունքին, ասվում է կոնգրեսականներ Ադամ Շիֆի, Ֆրենկ Փալոնեի, Գաս Բիլիրակիսի, Ջեքի Սփայերի և Դևիդ Վալադաոյի հայտարարության տեքստում։ Եվրոպական խորհրդարանի գերմանացի պատգամավոր Մարտին Զոնեբորնը քննադատել է Եվրամիությանը կշտամբել Եվրոպական հանձնաժողովի նախագահին Հայաստանի վրա հարձակված Ադրբեջանի ղեկավար Ալիևի հետ համագործակցության համար։ Եթե նույնիսկ գերմանական լրատվամիջոցները լուր են, նավթային բռնապետությունը, որին դուք բնութագրել եք, վստահելի գործընկեր, հարձակվել է ժողովրդավարական Հայաստանի վրա։ Ալիևն առաջին տեղում է միայն, երբ խոսքը վերաբերում է քրիստոնեա դեմոկրատական միության կորումպացված գործիչներին կաշառելուն, շեշտել է գերմանացի պատգամավորը։ Հայ-ադրբեջանական սահմանի ռազմական գործողությունների կապակցության մտահոգություն է հայտնել Կիպրոսի արտգործնախարարությունը և դատապարտել Ադրբեջանի հարձակումը։ Կիպրոսի հանրապետությունն աջակցում է միջազգային իրավունքի հիման վրա վեճերի խաղաղ կարգավորմանը, ասվում է Կիպրոսի արտաքին գերատեսչության պաշտոնական հաղորդագրության տեքստում։ Զարուհի Ռշտունի, Զինուշ։ Ադրբեջանի հանցավոր գործողության հետևանքով Հայաստանի ինքնիշխան տարածքում տեղի ունեցած ավերածությունների և վնասներին տեղում ծանոթանալու նպատակով մեր երկրում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների և միջազգային կազմակերպությունների ղեկավարներն այցելել են Ջերմուկ։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասարյանը մանրամասն ներկայացրել է քաղաքացիական ենթակառուցվածքներին հասցված վնասները, հայ զինծառայողների և նրանց դիերի խոշտանգումներն ու տեղեկություններ հայտնել օպերատիվ իրավիճակի վերաբերյալ։ Օրեր առաջ հակառակորդի կողմից ինտենսիվ հրետակոծության արդյունքում Ջերմուկ քաղաքում վնասներ են գրել թե ռազմական նշանակության օբյեկտներ և թե քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Ընդ որում առաջին հրթիռային հարվածների ժամանակ քաղաքում են գտնվել թե զբոսաշրջիկներ, թե տեղի բնակիչներ, այս պահին բոլորը տարհանվել են, քաղաքում միայն զինվորականներն են։ Օտարերկրյա դիվանագետների հետ հանդիպմանը մասնակցում էին նաև Վայոց Ձորի մարզպետ Արարատ Գրիգորյանը և Ջերմուկի քաղաքապետ Վահագն Արսենյանը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասարյանը Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներին նախ ներկայացրեց օպերատիվ իրավիճակը։ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը, կիրառելով հարվածային ԱԹՍ-ներ, ռեակտիվ հրետանի և հրետանային համակարգեր, հարվածներ են հասցրել ինչպես ռազմական օբյեկտներին, այնպես էլ ենթակառուցվածքներին, մասնավորապես զորամասերի մշտական տեղակայման վայրերին, մարտական ծառայություն իրականացնող ստորաբաժանումների մարտակարգերին, իսկ ենթակառուցվածքների տեսակետերից քաղաքներին, շփման գծում գտնվող քաղաքներին, բնակավայրերին և մի շարք այլ ենթակառուցվածքների։ Շարունակելով թեման, գեներալ-մայոր Ասարյանը նշեց, որ օգտագործելով հարվածային անօթաչու թռչող սարքերի ու հրետանային միջոցների հարվածների հետևանքներով ձեռքբերումները հակառակորդն անցել է ցամաքային հարձակողական գործողությունների Հայաստանի Հանրապետության հարավարևելյան և արևելյան վեց ուղություններով։ Այդ ուղությունների շարքում է դասվում նաև Ջերմուկ քաղաքի ուղությունը, և իմ գնահատմամբ Ջերմուկի ուղությունը հենց այս պահի դուրսությամբ հանդիսանում է հակառակորդի հիմնական գործողությունների ուղություն։ Էդվարդ Ասարյանի համոզմամբ, թեև հակառակորդ ինտենսիվ կիրառել է հարվածային ԱԹՍ-ներ, հրետանի և ռեակտիվ հրետանի, մեր զինծառայողները, սպաները, ենթասպաները, զինվորներն ու պայմանագրայինները ցուցաբերել են անձնուրացություն, նվիրվածություն հայրենիքին և խիզախորեն են մարտնչել հակառակորդի դեմ։
որոշ ուղություններում նաև մեր ստորաբաժանումների ակտիվ գործողությունների արդյունքում, ինչպես Ջերմուկի ուղությամբ, այնպես էլ Հայաստանի Հանրապետության հարավարևելյան, արևելյան մյուս ուղություններում հաջողվել է հակառակորդին ետ շպրտել ելման դիրքեր, այն ինչ ես ներկայացրել եմ Ջերմուկ քաղաքի ուղությամբ հակառակորդի մխրճման խորության մասով, դա տեղի է ունեցել սկսած 12-ից լույս 13-ի գիշերը, մինչև հրադադարի ռեժիմը հաստատելը։ Մարտական գործողությունների առաջին օրվանից վարելով դիրքային մարտեր մեր ստորաբաժանումներին հաջողվել է հետ մղել հարձակումները։ Սակայն քանակական գերակշռության պատճառով շփման գծի որոշ հատվածներում հակառակորդին այնուամենայնիվ հաջողվել է մխրճվել մեր պաշտպանության խորքը։ Միայն այն կետը ձերքիս ուղղությամբ մի հատ կետա, որտեղ հակառակորդի մեկ խումբ գտնվում է բլրի գագաթին, այդ կետը գտնվում է Ջերմուկի մատուցների 4.5 կիլոմետր հեռավորության վրա։ Իսկ բլրի գագաթից աջ և ձախ, այսինքն դեպի հարավ և դեպի հյուսիս, հակառակորդի մխրճման խորությունները, հաշվի առնելով նաև Ջերմուկ քաղաքից հեռավորությունը, ինքը 8-10 կիլոմետր դեպի թևեր է, այսինքն պետք է նաև մարտավարական բանով հասկանանք, որ մխրճումը ոչ թե ամբողջ ճակատով հակառակորդի կողմից հասել են Ջերմուկի մատուցները, այլ միայն մեկ խումբ, որը կտրված իր ստորաբաժանումներից, գտնվում է այդ բլրի գագաթի վրա։ Հուսահատվելու ոչ մի բան չկա, մեր զինված ուժերը շրջափակել են հակառակորդի այդ մխրճված խմբերը, նրանց ջոկատները, և իրադրությունը գտնվում է մեր հսկողության տակ։ Էդվարդ Ասրյանը նաև պատասխանեց օտարերկրյա դիվանագետների հարցերին, ինչպես նաև անդրադարձավ Ադրբեջանի զինծառայողների կողմից մարտական դիրքերում զոհված հայ զինծառայողների, այդ թվում նաև կին զինծառայողների նկատմամբ իրականացված խոշտանգումներին, դրանք համարելով մարդասիրական միջազգային իրավունքի կոպտագույն խախտումներ։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Մեր հաջորդ տեսանյութը այն տղաների մասին է, որոնք այս օրերին առաջնագծում փայլել են իրենց խիզախությամբ։ Քաջաբար մարտական խնդիրներ են կատարել սահմանային ամենաթեժ ուղություններում։ Նրանք իրենց երթմանը հավատարիմ գործել են անմնացորդ նվիրումով, առանց վարանելու և առանց խուճապի մատնվելու, նույնիսկ հակառակորդի անդադար հրետակոծությունների պայմաններում և արկերի տարափի տակ մեր զինվորներն ու սպաները ճշգրիտ խոցումներով ոչնչացրել են հակառակորդի մեծաքանակ կենդանի ուժ և ռազմական տեխնիկա։ Ծայրահեղ լարված վերջին օրերին Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիայի թիրախում նաև սահմանի այս հատվածն էր, որտեղ մարտերի սկսման առաջին օրվանից կրակահերթերի ինտենսիվությունը ոչ մի վայրկյան չի թուլացել։ Չնայած դրան, ինչպես բոլոր մարտական գործողությունների ժամանակ, այս անգամ ևս մեր զինծառայողները իրենց խնդիրը կատարել են ճշգրիտ և հրամանատարության գնահատականի համաձայն հակառակորդի բոլոր թիրախները խոցել են գերազանց գնահատականով։ Այս պահին, չնայած հարաբերական հանգիստ է, մեր հրետանավորները, մեր բոլոր զինծառայողները զգոն են և պատրաստ են ցանկացած պահի, ցանկացած մարտական խնդրի կատարման։ Ժամը 12-ին 5 պակաս, կրակոցներ ենք լսում, այդ ժամանակ արդեն առաջնագծից մեզի սպասարկող դիտակետը ազդանշանը տալիս, զբաղեցնում ենք կրակային դիրք։ Այս ուղղությամբ հրետանավորների կողմից հակառակորդի գրոհը, առաջ խաղացումը կանգնեցվել է։ Խոցել ենք հակառակորդի առաջնագիծը, խորքում հրետանին։ Այն, ինչ արել են իր ղեկավարած ստորաբաժանման զինվորները, մայոր Մարությանը մեծ ոգևորությամբ ու հպարտությամբ է պատմում, շեշտելով. Ես համարում եմ մեր գործը սուրբ գործ, որը կատարում ենք սրբորեն, թե ես, թե իմ զինակից ընկերները։ 44-օրյա պատերազմի առաջին օրվանից մինչև վերջինը ռազմաճակատում եղած հրամանատարը այս անգամ էլ կրակային դիրքում էր հակառակորդի նախահարցակ գործողությունների սկսման առաջինից գրոպեներից, ու ինչպես միշտ մարտակարգերը զբաղեցնելուն պես հրետանավորները գործել են արագ ու դիպուկ խոցումներով։ 18 տարեկան զինվորը արեց այն ամեն ինչը, որ կանգնեցրեց մեր դիմաց գտնվող հակառակորդին, տալով մեծ կորուստներ։ Այս զինվորները իրենց խնդիրը կատարել են լավ, կատարել են գերազանց։ Բոլորն են իրենց խնդիրը կատարել առանց վարանելու։ Հրամանատարը պատմում է տղաների անմնացորդ նվիրումի վերջին ծանր ու լարված օրերին 24 ժամ անընդմեջ ու անտերտունջ խնդիր կատարած քաջ հրետանավորների հզոր մարտական ոգու մասին։ Այս զինվորը արդեն չոքեչոք էր ընդդիցները դերերում լիցքավորում, որտեղ չէր կարում կայներ։ Այս զինվորը հրամանատարը բնութագրում է սերժանտ Հարությունյանին, որն այս մարտերի ընթացքում նույնպես փայլուն է իրեն դրսևորել։ Ամենասկզբից էլ նշանակետերը շատ են եղել, պետք է միանգամից աղին սկսենք խոցել, որովհետև ամեն նշանակետը իրենց լուրջ վտանգեր ներկայացնում,
ու մեր հիմնական խնդիրը մենք կատարել ենք գերեզանց, որովհետև ես ոնց նայում էի կողքից կրակային դիրքում, բոլոր անոթները անդադար կրակում էին ու հիմնական բոլորի փողերը տարբեր ուղղությունների վրա էին, իսկ ես շատ քիչ ենք համաձայն տվել, որովհետև նշանակիտը այնքան շատ էին, հերթով սաղին բոլորը խոցում էին ու բոլորը կատարել են գերեզանց ու ոնց որ դուխեր տալի են, որ ես լսում էի ոնց են մեր դիտակետի ազդակազմը, անդադար ասում լավա, լավա, մի հատ խփեք ու դրանց ավելի էինք ոգևորվում, որ գիտեինք տեղ հասնում, կոնկրետ նշանակետի վրա, կոնկրետ տեղում հասնում էր սնայադը ու տենց ավելի արագ, ավելի տենց բարձր մարտական հոգով շարունակում էին կրակել։ Սերժանտի խիզախության ու գերճշգրիտ խոցման արդյունքների մասին է պատմում նաև այն մարտական դրվագը, թե ինչպես է մոտակա կրակային դիրքերից մեկի մարտկոցը դուրս եկել շրջափակումից։ Իրանք ընկել են շրջափակման մեջ դիտակետում ու պետք էր մետրերով կրակել, դեհրանոթների շարավեղը շատ մեծ աղ, դետել էր ինչ-որ չապով լարվածություն ստեղծում, նամանալով, որ հենց կոնկրետ այդ ժամանակ իմ գլխի վերևը համ կամիկացե կար, համ բարյակտար կար, բայց դե խփեցինք տոշն, էլի 15 մետր զազորով իրանցից խփել ենք շրջափակումից, անել եմ մի ձև եկել հասել են մեզ։ Հիմա էլ սերժանտ Հարությունյանն իր ուժերի վրա վստահ է, ցանկացած պահի զինակից ընկերների հետ պատրաստ է մարտի։ Պատրաստ ենք 100%-ից շատ, կոնկրետ ես սպասում եմ ինձ նշանակետան, ես խփեմ, որտեղ վստահ եմ, կխփեմ, վստահ եմ, որ շատ դրանից դասեր կկավեն։ Հիմնականում երկրորդ կրակոցից հետո սա արդեն բայ-վոյ, ոչ մի բանի մասին չեն մտածում, ով որ սնայատ պետք է բերի, իրենք մտածում են շուտ արագ բերեն, ով որ պետք է նշանարվի, շատ արագ նշանարվի, ու նենց ժամանակ էլ ես ունում մտածես, կամ քեզ կխոցեն, կամ ինչ կլինի քո հետ, չես մտածում, զուտ մտածում ես, քո խնդիրը շուտ կատարես։ Քաչ հրետանավորների մարտական սխրանքներն է ամփոփում նաև սպա հոգեբանը, որը նույնպես մարտադաշտում էր տղաների կողքին հակառակորդի առաջին արձակած հրթիռի ձայնը լսելուն պես։ Մի հատ հետաքրքիր բան ասեմ, այդ սկզբնական գործընթացում, որ հրետակոծություն էր տեղ ունենում և զորքը պետք է մարտակարգի բերվել, արդեն ուղարկվել այդ գործողությունների, մեր զինծառայողների դե չեմ պատկերացնում, տես բան, ասենք 4 հոգու տանում էին գործողությունների, այն միուս 4 հոգին կռիվ էին անում, թե չէ մենք պետք է գնանք։ Հայոց զինվորը գիտակցում է, որ իր եղբայրների, իր այսպես ասած հերոսների կիսաթողած գործն է կատարում, ինքը գիտի, որ պետք է Մոնթեի կիսաթողած գործը կատարի, ինքը գիտի, որ Վարդանի խոսքերը իմացյալ անմահություն է, այս ամենը ինքը իգիտություն է ընդունել և այսօր մենք փաստ տեսնում ենք իրանց գործողություններով։ Հովանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։